Ձեզ կրկին ուրբաթ իրիկուն է եւ շաբաթվա գլխավոր իրադարձությունները ամփոփում ենք Սիմպոսակցիալ նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, այսօր արտակարգ դրությունը շարունակվում է պահպանվել Հայաստանում եւ ամբողջ աշխարհը շարունակում է պայքարել կորոնավիրուսի դեմ։ Ինչ կասեք այս իրադրության մասին եւ որքան այն կարող է շարունակվել։ Իսկապես իրավիճակը բավականին բարդ է եւ շատերը հարցնում են, թե սա ինչ է իրականում իրենից ներկայացնում իրականում, եւ այստեղ բազմաթիվ վարկածներ կան։ Տեսեք, համաճարակ համարվում է այն հիվանդությունը, որը որ տվյալ շրջանում կամ երկրում կամ քաղաքում կամ տարածաշրջանում ունենում է 5% բնակչության ուրեմն ներգրավվածություն, այսինքն բնակչության 5%-ը հիվանդանում է տվյալ հիվանդությամբ։ Հասկանալի է, որ մեզանում Հայաստանում գոնե այդ 5%-ը չկա եւ շատ-շատ երկրներում ասկիմոտիկ թվեր չեն։ Հայաստանում, որպեսզի համաճարակ համարվեր իրավիճակը, պետք է մոտավորապես 150,000 մարդ հիվանդանար, եւ այդ արդյունքում ուրեմն պետք է դա համարվեր համաճարակ եւ համապատասխան ուրեմն գործողություններ կատարվեին։ Այն դեպքում, երբ որ դեռևս այսքան ժամանակահատվածում անգամ 1000 մարդ գոնե պաշտոնական թվերով չի հիվանդացել, այստեղ իհարկե խնդիրը այդ դեպքում եւ նույնը կարելի ասել աշխարհի մասին։ Ինչ է սա, շատ փորձագետներ համարում են, որ այն ինչ որ կատարվում է, սա 3-րդ համաշխարհային պատերազմի փոխարինիչն է, փոխարկիչն է, որովհետև տեսեք, եթե դուք հիշեք նախորդ տարվա վերջին ամիսները եւ ընթացող տարվա առաջին ամիսները, ապա ամեն օր կարելի ասել մարդկությունը սարսափով սպասում էր, որ կարող է բռնկվել այնպիսի ռազմական պատերազմական գործողություններ, որոնք կբերեն 3-րդ համաշխարհային պատերազմի սկզբին։ Դա ուրեմն եւ Միացյալ Նահանգների Իրան փոխհարաբերություններն են, դուք հիշում եք, որ սզովեց Իրանի բարձրաստիճան զինվորական, պատասխան տվեց Իրանը, ռմբակոծելով Միացյալ Նահանգների ռազմաբազաները, Իրաքը պահանջեց դուրս բերել Միացյալ Նահանգների զորքերը, Ռուսաստան-Թուրքիա փոխհարաբերությունները խիստ սրվեցին Սիրիայում, եւ անգամ ուրեմն Թուրքիան կորցրեց բախումների ժամանակ մի քանի տասնյակ զինվորական, ինչը բերեց շատ կտրուկ լարման աճին, Իրան-Իսրայել հարաբերությունները խիստ սրվեցին, Միացյալ Նահանգներ Իրան, Միացյալ Նահանգներ Հյուսիսային Կորեա, ընդանում էր արդեն շատ լուրջ ընդանում էր տնտեսական եւ առևտրային պատերազմը Միացյալ Նահանգների եւ Չինաստանի միջեւ, հա։ Այսինքն աշխարհը արագ տեմպերով մոտենում էր շատ լարված, շատ ուրեմն վտանգավոր եզրին։ Կարելի ասել, որ չեք բացառում, որ սա կարող էր պարզապես բիոլոգիական զենք լինել։ Գիտեք ինչ, ինչ վերաբերում է բիոլոգիական զենքին, ապա ձեզ փաստեր ասեմ, եզրակացությունները առայժմ շուտ է անել, բայց հետևյալ փաստը, տեսեք, Կոմսոմոլսկայա պրավդա թերթը մարտի 6-ին հրապարակում է մի հոդված, որտեղ հղում է անում Քեմբրիջի համալսարանի մի խումբ գիտնականների, որոնք Telegraph Միացյալ Նահանգներում շատ հայտնի թերթը եւ հեղինակավոր, 2019 թվականի օգոստոսի 13-ին անում է հայտարարություն, պաշտոնական հայտարարություն, որ կարդում եմ թերթը, «Мир должен готовиться к биологическому оружию, основанному на генетике, чьей целью являются этнические группы». Սա արդեն շատ լուրջ հայտարարություն է, եւ բավական մանրամասն այդ հայտարարության մասին հոդվածագիրը մի նյութ է պատրաստել։ Բոլոր դեպքերում, բացի նրանից, որ
կա այդպիսի ուրեմն վարկած, մենք պետք է հաշվի առնենք, երբ են լինում պատերազմներ, պատերազմներ լինում են այն ժամանակ, երբ աշխարհի դրվածքը, այն դրվածքը, որը որ կա, որը որ ստեղծվել է նախորդ պատերազմի արդյունքներով, հա, ասենք առաջինից մինչև երկրորդ համաշխարհային, երկրորդից մինչև այսօր գործում էին տարբեր աշխարհակարգեր. Երկրորդից հետո կար այսպես կոչված Յալթայի աշխարհը, հա, որը կազմված էր Միացյալ Նահանգների, Եվրոպայի և Խորհրդային Միության միջև այսպես հավասարակշռության բանաձևի վրա. Այնուհետև եղավ սառը պատերազմ, որտեղ Խորհրդային Միությունը պարտվեց արևմուտքին, ցավոք սրտի, և փլուզվեց, որը բերեց շատ մեծ տառապանքներ Խորհրդային Միության, Միությունը կազմող երկրներին, այդ թվում Հայաստանին, և վերջի շրջանում փոփոխություն, Ռուսաստանը ունեցավ շատ գեր ժամանակակից զենք, ունեցավ, ուրեմն եղավ Ղրիմի վերամիավորումը Ռուսաստանի հետ, Ռուսաստանը Սիրիայում ուրեմն անցկացրեց հաջող օպերացիաներ և իր տնտեսությունը որոշ չափով հանեց այն բարդ իրավիճակից, որը ստեղծվել էր 90-ականներին ԽՍՀՄ-ի փլուզումից հետո։ Այսինքն Ռուսաստանը դարձավ շատ հզոր աշխարհակաղակական խաղացող, սա մեկ, երկրորդը դա Չինաստանն է, որը որ ըստ էության, եթե մենք չափումները անենք ֆիզիկական էկոնոմիկայի բանաձևերով, ապա այսօր առաջին տնտեսությունն է աշխարհում, այսինքն նա դուրս եկավ մի չտեսնված մակարդակի վրա տնտեսական հզորության, և այդ հզորությունը այսօր եթե ոչ համար մեկ, ապա գոնե համար երկուսն է, և եթե տեմպերը շարունակվեն, ապա ցանկացած չափման ձևով, մեթոդիկայով Չինաստանը կդառնա աշխարհի առաջին տնտեսությունը, և հասկանալի է դրան հետևող բոլոր հետևություններով։ Բաց այդ, աշխարհում առաջին անգամ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ամերիկյան ռազմաբազան ենթարկվեց հարձակման, դա պատասխանն էր Իրանի պատասխանն էր Միացյալ Նահանգներին։ Իդեպ հիմա էլ Միացյալ Նահանգները սլաքները ուղղում է դեպի Չինաստան, նշելով, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը իրենց սխալ հորդորներ է տվել և պետք էր ուշադրություն դարձնել Չինաստանում ինչ է կատարվում։ Ասեմ ձեզ, որ այս ամբողջ ընթացքի ընթացքը ցույց է տալիս, որ Միացյալ Նահանգները և Չինաստան փող հրաձգությունը ինֆորմացիոն, քաղաքական և տնտեսական դաշտերում առնվազն շարունակվում է։ Չինաստանի բարձր պաշտոնյաները մեղադրեցին Միացյալ Նահանգներին, այս ուրեմն Չինաստանի դեմ ինֆորմացիոն դիվերսիա այս կորոնավիրուսի շրջանակներում կազմակերպելու առումով, Միացյալ Նահանգները մեղադրում են Չինաստանին, և այդ փոխադարձ մեղադրանքները այս կորոնավիրուսի հետ կապված շարունակվում են։ Դա ցույց է տալիս, որ իրականում տեղի ունենում, ես նորից եմ ասում, երրորդ համաշխարհային պատերազմի փոխարկիչ ինչ-որ մի պրոցես, որովհետև հասկանալի է այսպիսի զենքերի ժամանակ, երբ որ զինատեսակները արդեն միջուկային են, պատերազմը անօգուտ է, որովհետև հաղթող կողմ պարզապես չի կարող լինել այս հզոր պետությունների միջև, սակայն խնդիր կա փոխարինելու իրավիճակը, փոխելու այդ իրավիճակը, և մենք պետք է կարողանանք հասկանալ, թե այդ խնդիրը ուր է հասցնելու։ Հիմա տեսեք հաջորդ հարցը. Ինչու ենք մենք ասում, որ սա նման է երրորդ համաշխարհային, որովհետև այն երկրների քանակով, որոնք ներգրաված են այս գործընթացի մեջ, այն դա գրեթե բոլոր երկրներ են, բացառությամբ 20 երկրների, որոնք այս կամ այն ձևով, այս կամ այն հնարավորությամբ կամ կորուստներով ներգրաված են. Երկրորդը դա այն բնակչությունն է, իսկ բնակչության մեծ մասը այսօր գտնվում է այս կամ այն չափով գտնվում է այս գործողությունների մեջ, այսինքն մի մասը տանկալանքի վիճակերտավոր, այսպես ասենք, հա, մի մասը այդ էլեկտրոնային հետևելու
գործընթացի մեջ է, մի մասը պարզապես ավելի զգուշավոր է, միտեղ ուրեմն դադարեցված են միայն հավաքները, եւ այս առումով իհարկե մենք պետք է հասկանանք մեր համար, Հայաստանի համար վտանգներ։ Եվ դրան էի ուզում անդրադառնալ, որքանով է իրավաչափը այն գործողությունները, ինչ կատարվեց Հայաստանում, թե որպես պայքարելով կորոնավիրուսի դեմ եւ առհասարակ հակառավարության որթեգրած քաղաքականությունը։ Տեսեք, Հայաստանի համար ցանկացած համաշխարհային նման կատակլիզմները, որ լինում են, դա շատ հղի է վտանգավոր հետևանքներով, որովհետև մենք առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ տեսանք ցեղասպանություն, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ բարեբախտաբար սովետական միության եւ Թուրքիայի միջև սահմանները մնացին անձեռնմխելի, բայց դա դուք հիշում եք այդ հայտնի թեզը, ոչ թե թեզը, այլ փաստը, որ եթե սովետական միության զորքերը տանուտային Ստալինգրադյան ճակատամարտում, ապա Թուրքիան արդեն նախապատրաստվում էր մտնել Հայաստան, եւ բարձր է, եթե մտնելուց ինչ կլիներ արևելյան Հայաստանի հետ։ Քանի որ ես ասացի, որ սա երրորդ համաշխարհային պատերազմի փոխակերպիչ ինչ-որ մի հատ գործընթաց է, ապա մենք պետք է շատ զգուշ լինենք եւ հասկանանք, որ եթե այս գործընթացը գնա դեպի տնտեսական քաոս աշխարհում, եթե դա գնա զարգանա դեպի սոցիալական սուր ճգնաժամեր, ապա հասկանալի է, որ մեր ճշնամի պետությունները կկարողանան, կփորձեն գոնե ինչ-որ չափով օգտվել այդ հանգամանքից, եւ լուծել իրենց աշխարհակահաղական խնդիրները եւ լուծել այն հարցերը, որոնք նրանք ունեն վերջին, այսպես ասած, 100 տարվա մեջ, այսինքն ոչնչացնել նաեւ արևելյան Հայաստանը, վերջացնել ցեղասպանության ծրագիրը, իսկ այն, որ Թուրքիան եւ Ադրբեջանը հանդիսանում են ցեղասպանաստեղծ պետություններ, մենք դա տեսնում ենք, կարելի ասել, ամեն օր, եւ Թուրքիայի գործողությունները, երբ նա բոլոր իր հարևանների հանդեպ հնարավորինս պահը գտնում է եւ իրականացնում է ինչ-որ գործողություն, հա, եւ դա միայն Հայաստանը չէ, դա Կիպրոսն է, դա Իրաքն է, որտեղ մինչեւ որ նրանք մցրեցին իրենց զորքերը, մցնելուց ուրեմն քրդերի ցեղասպանությունը իրականացրեցին եւ եզդիների ցեղասպանությունը իրականացրեցին, եւ զորքերը մինչեւ որ մնացին Իրաքում, դա Սիրիան է, մենք տեսանք, թե ինչ էր կատարում Սիրիայում, երբ որ Թուրքերը մցրեցին զորքեր Սիրիայի քրդաբնակ գոտիները եւ ինչպես էին նրանք վերաբերում քաղաքացիական անբնակչության հետ։ Այս առումով պետք է շատ լուրջ վերաբերվել հարցին, պետք է այդ աշխարհակահաղական վտանգը, ագրեսիայի վտանգը անընդհատ տեսնել, որ դա նման իրավիճակներում սրվում է, եւ իհարկե այն, ինչ որ կատարվում է այսօր, թե ուրեմն Հայաստանի ներսում տնտեսական, սոցիալական, քաղաքականության առումով, նույն առողջապահական առումով, եւ ինչ կատարվում է այսօր Արցախում, այդ խառնակցությունը, որոնք մենք ակնհայտ տեսնում ենք, դա օտար երկրյա, այսպես ասած, ականջները այդտեղից ցծվում են, եւ իհարկե նպաստավոր չէ դա մեր ազգային միասնականության, ազգային անվտանգության առումով, շատ վտանգավոր է։ Կարծում եք նոր գործընթացներ տեղի կունենան Արցախում կապված երկրորդ փուլի հետ նախագահական ընտրությունների, եւ ինչպես եք տեսնում ելքը այդտեղի։ Բոլոր դեպքերում փաստը մնում է փաստ, որ այն ուժերը, որոնք մենք պայմանական կոչենք, ուրեմն սորոսական կամ ուրեմն արևմտյան ինչ-որ ուժեր, ունեն իրենց ծրագրերում, եւ այդ ծրագրերը հիմնականում ուղղված են Արցախում իշխանության այնպիսի համակարգ ստեղծելու, որը որ կծառայի իրենց, ինչպես ծառայում է
Հայաստանի Հանրապետության իշխանությունը, որի արդյունքները մենք օրերցօր տեսնում ենք եւ դա տեսնում ենք երկրի թուլացման, երկրի համակարգերի ոչնչացման մեջ, եւ տեսեք անգամ այն պահին, երբ որ ամբողջ աշխարհը, հա, հունվար, փետրվար ամիսները, երբ որ ամբողջ աշխարհը զբաղված էր այս կորոնավիրուսը բոլոր դեպքերում կանխելու խնդրով, հա, եւ հասկանալի է, որ տեղի է ունենում շատ լուրջ գործընթաց եւ իր առողջապահական տեսակետից, որտեղ վերջը դա նոր վիրուս է եւ այդ նոր վիրուսը ճուսումնասիրված էր, ուրեմն եւ չունեին մարդիկ դրա դեմ պայքարելու արդեն մշակված մեթոդիկաներ եւ այլ եւ այլն, եւ հասկանալի էր, որ բացը զուտ վիրուսոլոգիայի տեսակետից մենք ունենք աշխարհակաղակական պայքար, տնտեսական պայքար, նավթի գների ուրեմն անկում, որովհետեւ դուք տեսեք ի վերջո այդ նավթի գների անկումը բերեց նաեւ նոր մարտահրավերներ աշխարհում, նոր հոսքերի, ֆինանսական, տնտեսական հոսքերի վերաբաշխում եւ այլ եւ այլ։ Եվ ուրեմն մենք իհարկե այստեղ կարող ենք ասել, որ արդեն հասկանալի էր, որ սա սովորական իրավիճակ չէ, որտեղ սովորական իրավիճակում այն մոտ կան թվեր աշխարհում այլ ուրեմն հիվանդություններից, օրինակ գրիպը աշխարհում տարեկան տանում է 500,000 մարդկանց կյանք, 500,000 ամեն տարի գրիպը տանում է այդքան մարդկանց կյանք, վերցրեք, չգիտեմ, տուբերկուլոզը 1,300,000 մարդու կյանք, իսկ կան թվեր, որոնք անհամեմատ բարձր են, քան ասես կորոնավիրուսը, հա, սա նույնպես ուրեմն պաշտոնական թվեր են, եւ այդ թվերը հրապարակված են ելի Կոմսոմոլսկայա պրավդա թերթում, հիմնվելով համաշխարհային առողջապահական համաշխարհային կազմակերպության տվյալների վրա, այսինքն եթե հանկարծ այդպես մեծ ուշադրություն դարձվեց այդ վիրուսին, նշանակում է, որ շատ մեծ փոփոխություն է տեղի ունենում աշխարհում, բայց այդ ընթացքում ինչ էր կատարվում Հայաստանում, նախ համակարգը, առողջապահական համակարգը ամբողջովին անպատրաստ էր այն պահին, երբ որ աշխարհը ստանում է վիրուսոլոգիայի առումով նոր մարտահրավեր, Հայաստանում վիրուսոլոգիայի շատ կարևոր մի օղակ, այդ ձիավի հիվանդանոցը քայքայվում է իշխանությունների ձեռամբ, կոնկրետ առողջապահության նախարարը փոխանակ հենց այդ վիրուսոլոգիայի պատրաստի հիվանդանոցը իր մասնագետներով, իր սարքավորումներով, իր ուրեմն փորձով փոխանակ դա դարձնի այն երկու բազային հիվանդանոցներից մեկը, որ Նորքը եւ դա, որը որ կպատրաստվեր այդ գրոհին կորոնավիրուսի, այն քայքայվում է, մենք տեսնում ենք մարդիկ բժիշկները դուրս են գալիս փողոց, ցույց են անում կառավարության առջև եւ այլ, չկային տեստեր, դրա փոխարեն մեր վարչապետի աթոռը զբաղեցնող անձը բաժանում էր ինչ որ անհատ հպարտ քաղաքացու ինչ որ անձնագրեր եւ բուկլետներ Հանրաքվեի մետրոյում, չգիտեմ, ինչ որ գյուղերով, քաղաքներով միտինգներ էր կազմակերպում, որտեղ մեծ մարդկային կուտակումներ կային եւ այլ եւ այլ։ Քայքայեցին ավիացիան, ապա այդ օդանավակայաններում շատ քիչ օդանավեր էին իջնում եւ ընդենք ընդամենը մեկ գնացքի գից Երևան-Թբիլիսի, այսինքն դա վերահսկելը բավականին հեշտ գործ էր, եթե դրան վերաբերվեն լուրջ, եթե չասեն ում շունն է, չասեն որ օղիով, պինցետով, եթե չասեն որ դա լուրջ հիվանդություն չէ, եթե չասեն որ դրա դեմ որևէ բան անել պետք է չէ եւ այլ եւ այլ, եթե այդ հիմարությունների եւ անլուրջ արտահայտությունների շարքը չլիներ, ապա այդ 4 անցակետը փակել է եւ այդ եթե այնտեղից, եթե դրսից գալիս Իտալիայից եկել է ինքնաթիռ, ապա այդ մարդկանց 14 օրով կարանտինի տեղավորելը, դա պարտադիր պայման էր այն դեպքում, երբ որ մեր ցանկ ենեմ ասում, մեր իշխանությունները ասում էին, որ նրանք չեն կարող մի ինքնաթիռ տեղավորել, որպեսզի այդ ինքնաթիռը ուրեմն ինքնաթիռի մեջ գտնվող մարդկանց 14 օրով
ստուգեն նրանց առողջական վիճակը։ Պարոն Բաբախանյան, այն ժամանակ, երբ բոլորը հորդորում էին իշխանությանը 1 րոպե առաջա, 1 քայլ շուտ քայլեր ձեռնարկել, Հանրապետության առաջին նախագահը լուրը էր։ Եվ միայն այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը սկսեց խոսել զգուշավոր լավատեսության մասին, որ արդեն դրական դինամիկա ունենք եւ այլն, նոր հորդորով հանդես եկավ, նշելով մի քանի կետեր, համախմբման կոչեր անելով, ինչպես նաեւ ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի աշխատանքները կասեցնելու կոչով հանդես եկավ։ Ըստ ձեզ ինչով էր սա պայմանավորված։ Տեսեք, երկրում մի կողմից ստեղծվել է շատ բարդ տնտեսական իրավիճակ, կրկնեմ, իշխանությունների վարած անպատասխանատու գործողությունների արդյունքում։ Երկրորդը ստեղծվել է շատ ծանր սոցիալական իրավիճակ, շատ մեծ խմբեր, սոցիալական խմբեր գտնվում են անօգնական, անպաշտպան վիճակում, և բոլոր կոչերը նրանց ինչ-որ ձևով աջակցելու հանդիպում են ձեռը կառնում բացականչություններին եւ այլ եւ այլ։ Ծամեք, երկրորդը Արցախում ստեղծված իրավիճակը։ Արցախում ստեղծված իրավիճակը բարեբախտաբար առաջի փուլի, այսպես վտանգները հաղթահարվեցին, սակայն ես չեմ կարծում, որ մոտակա ժամանակն է 14 օրվա ընթացքում այն ուժերը, որոնք ունեն խնդիր Արցախում իրականացնել ինչ-ինչ գործողություններ, նրանք այդ գործողությունները չեն իրականացնել, այսինքն աչալուժ պետք է լինել։ Ինչ վերաբերում է Տեր Պետրոսյանի հայտարարությանը, ապա նա մի կողմից հասկանում է, որ վիճակը երկրում շատ լուրջ է, երկրորդ կողմից հասկանում է, որ Արցախում գոնե այն ուժերը, որոնց նա է ներկայացնում, առաջի փուլում գրեցին պարտություն, և որպեսի փրկի, այսպես ասած, իր թիմը կործանումից, նա ուրեմն հանդես եկավ և ընդգծեց ինչ, ընդգծեց այն, որ Փաշինյանը դերակատարում չունի, և դերակատարում ունեն երկու հոգի, Ավինյանը և նախարար Թորոսյանը, դրանով կարծես թե ցույց տալով, թե ում վրա է իր ընտրությունը արել այն թիմը, այն արևմտա սորոսական թիմը, որը ներկայացնում է Տեր Պետրոսյան։ Կարծում եք, ուրանում է իր քաղաքական հոգեզավակին։ Գիտեք ինչ, շատ հետաքրքիր բան եղավ նախընտրական այն փուլում, երբ որ Նիկոլը վազմզում էր մետրոից գյուղեր, գյուղերից ծաղիկ բաժանելու, նա հայտարարեց, որ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք կեղծվել են ընտրությունները։ Դրանով նա փորձեց Լևոն Տեր-Պետրոսյանին և իր թիմին, որը շատ մեծ ներգրավվածություն ունի այսօրվա իշխանության մեջ, փորձեց մի փոքր տարանջատել քաղաքական գործընթացներին, հիշեցնելով Տեր-Պետրոսյանին, այստեղ չի կարելի համաձայնվել Փաշինյանի հետ, հիշեցնելով այն ճշմարտությունը, որ Տեր-Պետրոսյանը ժամանակին 95-96 թվականներին կերծեց այդ ընտրությունները և ինքնահարճակ, ուրեմն, իրեն նշանակեց երկրի նախագահ։ Հասկանալի է, որ Տեր Պետրոսյանը դա իրան չէր ներել։ Հասկանալի է նաև, որ Պետրոսյանը և Պետրոսյանի թիկունքում կանգնած, Տեր Պետրոսյանի թիկունքում կանգնած ուժերը չէին ներելու նաև Արցախում, ուրեմն, իրենց պարտությունը այս օրերին։ Եվ այն, ինչի մասին բավականին արդեն բաց խոսվում է, որ Ավինյանը գալիս է փոխարինելու Փաշինյանին, ապա ուրեմն այս քայլը Տեր Պետրոսյանի միայն դա ուրեմն փորձում է և ապահովագրել, և ինչ-որտեղ բացահայտել։ Իսկ ինչով կբացատրեք այն, որ Լևոն Տեր Պետրոսյանը անհանգստացած է ազգային ժողովի ապրիլյան գործողությունները քննող հանձնաժողովի, այսպես ասած, գործունեությամբ, հատկապես, որ նույն օրը հայտնի դարձավ, որ ապրիլի 16-ին այդ հանձնաժողովին ներկայանալու է Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Գիտեք, եթե մենք սկսենք բացահայտել, թե ինչով էին զբաղված այս ուժերը, որոնք այսօր իշխանության են, ապրիլյան օրերի, ապա նրանց համար շատ վատ հետևանքներ դա կունենա։ Եվ հավանաբար նրանց հաշվարկը նրա վրա էր, որ նրանք կանչելու են
Սերժ Սարգսյանին եւ երկրի երրորդ նախագահը կհրաժարվի այնտեղ ուրեմն գնալուց եւ ինչ-ինչ հարցադրումներ կամ թեմաներ բացելուց։ Հաշվարկը դրա վրա էր, երբ որ իրենց հաշվարկը չիրականացավ եւ Սերժ Սարգսյանը ասաց, որ նա պատրաստ է գնալ, բայց մի պայմանով, որ իր ասածները կարցանագրվեն, կձայնագրվեն, կտեսագրվեն եւ նա կունենա դրանց մի պատճը, ապա հանձնաժողովը խուճապի մատնվեց։ Խուճապի մատնվեց նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանը, անմիջապես խուճապի մատնվեց եւ ասաց, որ դրա ժամանակը չէ եւ այլ եւ այլ։ Գիտեք ինչ, ընդհանրապես այդ հանձնաժողովը ստեղծված էր քաղաքական հետապնդումներ իրականացնելու համար։ Մեկ, երկրորդը զինվորականների հանդեպ ինչ-ինչ ուրեմն ճնշումներ իրականացնելու համար, եւ այդ նպատակով էր ամբողջը ստեղծվել։ Դա քաղաքական հետապնդումների գործիք որպես այդպես ձևակերպվեց։ Սակայն ինչով էր զբաղվում, եկեք հիշենք, ինչով էին զբաղվում Լևոն Տեր-Պետրոսյանը, իր թիմը, իր շրջապատը ապրիլյան պատերազմի ժամանակ, ինչպիսի կոչերով էին հանդես գալիս ապրիլյան պատերազմից ընդամենը կարճ ժամանակ հետո համապետական ընտրությունների ժամանակ, հա, կան փաստեր, որ օրինակ լիբերալ սորոսական ուժերին մոտ կանգնած բազմաթիվ կայքեր, լրատվամիջոցներ տարածում էին այնպիսի ինֆորմացիա, որը որ քայքայում էր հայկական բանակի մարտունակությունը, կոչ էին անում, անգամ ուղիղ կոչեր են եղել, ուղիղ կոչեր, որպեսզի հայ զինվորները կռվեն ոչ թե ադրբեջանցիների դեմ, այլ կռվեն սեփական իշխանությունների դեմ։ Այդ փաստերը կան, եւ կարծում եմ, որ ձեռնտու չի լինի թե Լևոն Տեր-Պետրոսյանին իր շրջապատում, թե Նիկոլ Փաշինյանին իր շրջապատում, եւ թե բոլոր սորոսական ուժերին, որպեսզի բացահայտվի նրանցից յուրաքանչյուրը ինչով էր զբաղված 16 թվականին, 17 թվականին։ Եվ այսօր այդ համերաշխության կոչերը ծիծաղել են, երբ որ երկրի երկրորդ նախագահը բանտում է։ Համերաշխության կոչերը պետք է սկսվեին նրանից, որ կոչ արվեր, որպեսզի դադարեցվեն քաղաքական հետապնդումները Ռոբերտ Քոչարյանի հանդեպ, Սերժ Սարգսյանի հանդեպ, քաղաքական այն գործիչների հանդեպ, ովքեր ունեն հայրենասիրական մոտեցում եւ ունեն երկրի համար անհանգստություն։ Հանկարծ որևէ մեկը չխառնի օրենքով սահմանված պատասխանատվության մասին, որը վերաբերվում է, եթե կան այդպիսիք, ովքեր ասենք, չգիտեմ, ինչ-որ կոռուպցիայի մեջ էին խառնված, կամ չգիտեմ, ինչ-որ մեր բյուջեին են վնաստվել, դա այլ բան է, բայց կարծես թե դրան գործը այդպես էլ չհասավ եւ մենք դա չտեսանք։ Մենք տեսնում ենք քաղաքական հետապնդումներ, մենք տեսնում ենք քաղաքական հետապնդումներ ԶԼՄ-ների հանդեպ, մենք տեսնում ենք քաղաքական հետապնդումներ կուսակցությունների հանդեպ, դատավորների հանդեպ, սահմանդրական դատարանի հանդեպ։ Այդ դեպքում, եթե Տեր-Պետրոսյանը այդքան մտահոգված էր ազգային միասնության, ապա պետք է կոչ անի առաջին հերթին, ոչ թե չգիտեմ ԶԼՄ-ներին կամ հանդիմության, այլ պետք է կոչ անի իշխանություններին, որպեսզի իշխանությունները դադարեցնեն քաղաքական հետապնդումները, ստեղծեն ազգային միասնության մթնոլորտ, ինչի մասին մենք բազմիցս ենք ասել եւ ասել ենք իշխանություններին, թե ինչով է հղի այսպիսի ուրեմն տարանջատումը երկրի ներսում, ինչպիսի որ նրանք ձևավորեցին, ինչին կբերի մանավանդ, հիմա նորից եմ ասում, մանավանդ հիմա այս երրորդ համաշխարհային այսպես պատերազմի փոխարինիչ գործընթացների ընթացքում ինչով կարող է դա ավարտվել։
Իդեպ կրկին վերադառնալով ապրելյան, հա, պատերազմը քննող քննիչ հանձնաժողովի գործունեությանը, նրանց հիմնական դրոշակը մնաց այն, որ այդ ժամանակ 70-ականների զենք է եղել, ջարդոն է եղել եւ այլն եւ այլն, ինչը նաեւ Քարոզարշավի ժամանակ էր Նիկոլ Փաշինյանը հնչեցնում։ Այս իրողություն է, թե միֆ է, ի վերջո այս հարցի պատասխանը այսօր կա թե ոչ։ Այդ հարցի պատասխանը տվեց մեր հայտնի և պարապանց զորավարներից մեկը, երբ որ ասեց, որ եթե դուք հույս ունեք, որ վարկաբեկելով այն զենքը, սովետական զենքը, դեռ սովետական ժամանակ արտադրված, և որը այսօր նաև Ռուսաստանի կողմից արտադրվում, եթե դուք հույս ունեք այդ զենքը վարկաբեկել, որպեսզի հետո անցնեք ՆԱՏՕ-ի զենքին, և այդ գումարները ուղեք ՆԱՏՕ-ից զենք առնելու, որտեղ մենք գիտենք այդ պայքարը, հա, Թուրքիան ռուսներից մի հատ զենք վերցրեց, ընկավ ամերիկյան մեծ շտրաֆների և սանկցիաների տակ, այսինքն այդ պայքարը կա, ով ում զենքով, ով կզինվի, ապա Հայաստանը այսօր պատրաստ չէ ՆԱՏՕ-ի զենքի ստանդարտներին անցնելու, դա և պատրաստի մասնագետների բացակայությունն է, և ուրեմն բազայի բացակայությունը եւ պայեստամասերի բացակայությունը եւ ուրեմն չգիտեմ փամփուշների բացակայությունը համապատասխան եւ մի խոսքով սա մասնագետները 3 րոպեում կբացատրեն ցանկացած ուրեմն տարբերակով, այստեղ կա նաեւ քաղաքական հիմնական հարց կա, բացի մասնագիտականից քաղաքական հարց կա, այսինքն դու անցնում ես ՆԱՏՕ-ի ստանդարտներին, ապա դու բնականաբար ընդունում ես ՆԱՏՕ-ի քաղաքական ստանդարտները նույնպես, ինչը հասկանալի է, որ չի կարող լինել, քանի որ Հայաստանը գտնվում է Ռուսաստանի հետ մեկ ռազմական դաշինքի մեջ, և փառք Աստծո, որ այո, մենք գտնվում ենք այդ ռազմական դաշինքի մեջ, ինչը այսօր մեր սահմանների անձեռնմխելիության երաշխիքն է։ Հիմա բացի այդ, եթե կան ինչ-որ այդպիսի հանցագործություններ, ապա պետք է լինեն մեղավորներ, պետք է լինեն կոնկրետ անձինք, որոնք մեղավոր են, բայց Փաշինյանը անընդհատ օդ է տատանում, մեկ խոսում է, որ այդպիսի ինչ-որ միլիարդներ են գնացել, այս պարզ չէ ո՞վ մեղավոր, մեկ խոսում է ինչ-որ հանցավոր ռեժիմի մասին, էլի որևէ հանցանք ոչ օրս ռեժիմի, այսպես ասած, ռեժիմ բառնել ավելի ճիշտ է օգտագործել այսօր, քան ստենարկինում, որովհետև այն իշխանությունը, որը կար, եթե հանցավոր է, բերեք ապացուցեք, որ հանցավոր է, կամ ինչով է հանցավոր, ինչով որս որևէ բան չկա, մեկ ասում է, որ Քոչարյանն է հանցավոր, նույնպես ոչի բան չկա, մեկ ասում է, որ ավիացիան ինչ-որ կրիմինալ գործողությունների մեջ էր խառնված, եթե 2 տարի ձեր իշխանության օրոք խառնված էր ավիացիան ինչ-որ կրիմինալ գործընթացների մեջ, ապա դուք էլ պետք է արդեն պատասխան տաք, ովքեր են դրանք։ Իդեպ հենց Նիկոլ Փաշինյանի խորհրդականն էր նշել, որ քաղավիացիայում այսօր տեղի ունենում գործարանարար հակապետական գործընթացներ, ինչի համար նա դիմում գրեց և ազատվեց աշխատանքից։ Իդեք այդ աղջնակին, որ բերեցին, որը որ ավելի շատ զբաղված էր ԼԳԵՊ, չգիտեմ ինչ-որ բաներով, քարոշչության միջոցներով, ինչ-որ գնում էր, ինչ-որ տարօրինակ այսպիսի, ինչ-որ ֆեմինիստական, ինչ-որ գործընթացներով և այլն, այդ աղջնակը որևէ կապ չուներ ավիացիայի հետ, Հայաստանի հետ էլ կապ չուներ, թե ինչքանով կապ ուներ հայ ժողովրդի հետ, հլը կտեսնենք, բայց ինչ է նպատակը, նպատակը իհարկե հետևյալն էր, այդպիսի կադր բերելու, դա ավիացիան վերջնականապես, հայկական քաղ ավիացիան վերջնականապես քայքայելն է, ինչը և տեղի ունեցավ, եթե հիմա ցանկացած ոլորտում դնես անփորձ որևէ կապ չունեցող մարդ այդ համակարգին, բնականաբար այդ համակարգը շատ արագ քայքայելի, դա երևում է Հայաստանի բոլոր համակարգերում, հա, վերցրեք Հայաստանի, մենակ ավիացիան չի, վերցրեք ասենք գյուղատնտեսությունը, 2 տարում ցանկատարածությունները Հայաստանում կրճատվել են գրեթե քառորդով, մեկ քառորդով, գրեթե մեկ քառորդով, գրեթե 70,000 հեկտար այսօր չի օգտագործվում, որը 2 տարի առաջ օգտագործվում էր, որտեղ ցանկ էր կատարվում, ինչու, որովհետև ոչինչ ասեցին գյուղատնտեսության նախարարությունը,
որովհետև այսօր չկա պարարտանյութ, չկա այն համակարգը, որով սերմացում էր բաժանում գյուղացիներին, չկա դիզելային վարելիքի բաժանման համակարգը, չկա նորմալ ոռոգման համակարգը եւ այլն, այսինքն բոլոր համակարգերը քայքայում են, նույնը կարելի ասել բոլոր համակարգերի մասին։ Ինչու մենք, ինչու Վրաստանում մի քանի անգամ քիչ հիվանդներ կան այն դեպքում, երբ բնակչությունը ավելի շատ է, որովհետև մեր համակարգը առողջապահական, տվեցին այնպիսի մարդկանց ձեռքը, որոնք հեռացրեցին լավագույն կազմակերպիչներին, առողջապահության լավագույն կազմակերպիչներին, մասնագետներին, որոնք ունեին մի քանի տասնյակ տարիների փորձ այդ ոլորտում, եւ վերցին ամփորձ մարդկանց, ովքեր կարող են լավ քայլել, լոզունգներ բռնել, գոռալ Նիկոլ Վարչապետ եւ այլ եւ այլ։ Դե հիմա թող այդ գոռալով կարողան երկիր պահել։ Հիմա թող այդ գոռալով կամ չգիտեմ լոզունգ պահելով կամ այն վուվուզելային փչում ու չէին փչում, հիմա թող փչեն, այս երկրի տնտեսական վիճակը կարողանան բարելավել։ Դրա համար մարդկանց ասում են շարունակեք մնալ տանը եւ այն ինչը թանկացել է դրա փոխարինի չգտեք, հա, սա էկոնոմիկայի նախարարի բանաձևն է։ Դա ձեռառնելիք է երկրի, ձեռառնելիք է։ Եթե այլ երկրներում ասում են մնացեք տանը, ապա այդ մարդկանց աշխատավարձը պահպանում են, վճարում են այդ մարդկանց կոմունալ վճարները, տալիս են սոցիալական նպաստներ երեխաներին, տալիս են սոցիալական նպաստներ թոշակառուներին, այն մարդկանց, ովքեր ուրեմն զրկվել են աշխատանքից, անգամ իսկ ժամանակավորապես, մեզ մոտ մի քանի հոգի է, որ ընկնում է այն բանաձևերի մեջ, այն բարդ բանաձևերի մեջ, բազմա մակարդակ բանաձևերի մեջ, որոնք այս կառավարությունը սահմանել է, որպեսզի ոչ թե օգնի, այլ ինձ տվում է, որ հակառակը, սահմանել, որպեսզի ամեն ինչ անի, որպեսզի չօգնի ոչ մեկին, որպեսզի ոչ մեկին չօգնի։ Հիմա այդ իսկ պատճառով, եթե դու ասում ես մնա տանը, ես ընդունում եմ, որ դա ձևերից մեկն է կանխելու այդ վիրուսի տարածումը, բայց դու այդ դեպքում բարի եղիր ապահովել մարդկանց իրենց սոցիալական կարիքները, ապրուստը, վերջապես այդ ընտանիքները, այդ երեխաները, այդ ծերերը, այդ մարդիկ պետք է հաց ուտեն, մենակ դուք չպետք ուտեք, մենակ դուք չպետք պրեմիաներ ստանաք ու գնաք աշխարհում եք ֆրֆրակ, մարդկանց գոնե նվազագույնը ապահովեք, իսկ ձեզ դիմում են, հիշում եք, պատգամավորը դիմեց, ասեց, ընդդիմադիր պատգամավոր Ուրիխանյանը դիմեց, ասեց, բայց այդ մարդիկ ինչ, ո՞նց են տալու, ասում են ձեռ եք առնում, կամ գնացեք ո՞նց ուզում եք ապրեք, կամ ինչ, եւ սա անթույլատրելի է, եւ կարծում եմ, որ ամենամեծ վտանգը գալիս է ներկայիս իշխանավորներից, եւ նրանց հետ ասոցացված այն ուժերից, այդ Տեր Պետրոսյանը, սորոսական տարբեր խմբակներ, ֆանդեր, ՀԿ-ներ, որոնք նպատակ են դրել Հայաստանի ոչնչացում, եւ միայն այս իրավիճակից դուրս գալու ճանապարհը, եթե խոսում են, ապա պետք է խոսեն ոչ թե փարիսիաբար, որ գիտեք ինչ, եկեք միասնականություն դրսևորենք, այլ պրակտիկ գործերով միասնականություն դրսևորեն, ցույց տան, որ այո